մեռած, չի բայց ասել էի, որ իրան սպանեն։ Քի տերորիստ է։ Երկու բար թողեք ասեմ, որ իրականությունը տեսեք։ Դու դաժան դահի։ Զրկել եմ։ Ուրեմն ես իմ ձեռքերով եմ իրան թաղելու։ Այրունով լրիվ պատված։ 25 մեքենա եկել է եւ ամուսնու ծեծել է։ 40 ձեռքերի դաստակների լրիվ ջարդված։ Քիչ անգամ որ դաստակն է կոտրվել։ Բրավո։ Բրավո։ Դեպրոցի ճամփան դժվար է դաժան, իրականում այդպես է թե ոչ, փորձում է բարձել կիսաբաց լուսամուտները այսօր երեկոյան, բայց չթողնեք երկրի գլխավոր թոքշոուն։